Ես մին պատերազմն ա շատ փիս ա, մոքսաղոտ ա, ենք խոսում վերին Ա, վաղտ այդքան վախալ չունք, բայց մենք սրտպեն չկա, կարից նստիս կողքի սրտիս տմտմոցս կանաս, թորնս Լենինգրադա եկաց հատեյուրյան մարնալ, իրեք ամիցա վերցարայմա, հուլիսի 13-ին ընտարալ բանակ, տեղը գյուդում չկ բաչ տեղա, հինչը դուզնա, բայց գաթը մտի գյուդումնք վեր լավա, ռուսախոս վեջ մին հայրեն է բար չի գյուդում, Պրիսյական էլ ասում ա բաբո, սիղո չտիրի սլովը ես կազալա, Գալստյան առամ ծառայում է մայրենիկին, էտա։ Հայք մեր տղանները, մեր կյանքը, մեր առողջությունը, դա մեր հանեն պոստերում, են գրվող տղաներին։ Աստվածանի խաղաղությունը նի, լավը նի, հարևաները ավող պատվալում նկնում։ Երազանցուն, ա մեր տղանները, Ղարաբաղի տղաներին ման աշխարմը չկա, աշխարմը, արծիվը նրանք, արծիվ։ Նրանց կախավ ես շորտամ։ Այն այս տերկու թիվին էլ կլել, 16 թիվին էլ կլել, ասեմ են գել 20 թիվնա, վեշ մի տաղել կեցալ չկսի։ Զգացողություն են մի նույնն ատին չերպեն են։ Չէ, նույն չէ, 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 խնդրում ենք աղաչում ենք, դեր ող սուսան է թմփոցը պենում ու կրկյանք տոն։ Շատ լավա, ամեն ինչ ու լավա, բայց Ղարաբաղը ամենալավն ամերտոն ու տղամուկ տոն ենք հոզում։ Ամեն ինչ սարկում ենք։ Հետո հուր են գնում վերևի նկողներում, ինչ-որ բան օգնելու կամ ինչ-որ մեզնից ինչ կախված է, էլի։ Ես ու Սուսանան բուշկույր ենք, սրսկումները, ասիստեմանները, ուղ Արաքսա բաբո դու քունցդ Մատան դե հոսպիտին կեն քախլ ես բնվալ մյոլան կեն թեք քաղուն չին շուտ քաղուն չին մարտ սպանի մնացած յուրատ էդ մոզ հա տասնո օտ տարեկանը չորս պատերազմ տասա սեպտոմ վերջինին էլ 5000 պատերազմ չտեսնա էդ մոզ մինչան Ես մի մաքրությամբ ենք զբաղվում, որովհետև մենակ ծուկ չկմեզ նկարահանում, Արտաշարից էլ ընկյան, որպես գիտան վեր հայը ամեն վարկյան ու մաքուրա ու սպասումա հաղթանակի։ Հիրենք կենում հունցը տանը, մաքրություն, հաց, ճյուր, մտնում աքոն ինքնում երկենում սպասելավ նորություններին, հաջողությունների։ Սպասողական վիճակում ենք, հույսով ապրում ենք, վեր պատերազմը կվերջանա խոխը, կետ կկյան, որ կհաղթենք, մծ հույս ունենք, որ պիտի հաղթենք։ Դե ասած ժամանակը հերոստացույցա իր այլ ժամանակա, որ լուրերը լսում ենք, լալ անպայման։ Ճիշտ ասած բոլորս հիվանդացավ ենք, հիմա լավ ենք։ Դե հաց ենք սարկում, մաքրություն ենք անում, շատ-շատ անհամբեր հույսով, հավատով սպասում ենք ու անպայման հավատում ենք, որ հաղթելու ենք, չնայած պահելալենում, որոնք չունենք։ Դե մեր առօրյա կյանքով կզբաղվենք, աշխատանքի կգնանք, մեր երեխաները եհետ կգան, այդ փոքրիկներին ուղարկալենք Հայաստան, թորնիկներս, աղջիկս Հայաստանում, իրանք անպայման հաջորդ օրը կգան, մենք էլ մեր առօրյա կյանքով կզբաղվենք։ Նակարնյու արդեն լուծվի, պետի ուժը ականչածելնի լուծվի, որովհետև մի ազգի համար, մի ժողովրդի համար 30 տարմա երկու հատ հայրենական պատերազմը շատ-շատ է, գտնում չեք, ես դի իմ գտնում, մեր ժողովրդը պինդն։ Զինվորներին փոխանցումը, որ պինդ մնան, հույսով հավատով մնան, մենք էլ աղոթում ենք անպայման, տեսնում ենք մեր անկյունը, մենք առավոտը իրիկ ունենք այսօրին աղոթում, շատ ենք աղոթում, որ Աստված մեր լսի, մեր ասածը կատարվի։